Ադրբեջանը ձեզ չի քաշելու։ Դիմադրություն կամ կործանում։ Սա է մեր միակուղին։ Արտահայտելով, արձանագրելով, հաշվի առնելով, հիմնվելով, նշելով, ձգտելով, ուշադրության առնելով, հարգելով եւ հետևելով։ Այսպիսի բարերով են սկսվում Արցախի անկախության հռչակագրի գրեթե ամենտով։ Ժողովրդական падգամավորների Լեռնային Ղարաբաղի մարզային եւ Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ միստին վերոշարադրյալը հաշվի առնելով ծնվեց հայկական երկրորդ պետությունը՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Արցախցին անկախությունը չեր տարբերում միացումից։ Դիվանագիտական առումով բավականին գրագետ որոշում էր, որովհետև եթե շարժվենք այն ճանապարհով, որով առաջարկում են օրինակ միացման գաղափարի ջատագովները, ապա վստահաբար Հայաստանը շատ ավելի լուրջ միջազգային ճնշման տակ կհայտնվեր։ Անկախություն հռչակելով Արցախցին ձեռք բերեց ազգային և քաղաքական գիտակցություն, և որ ամենակարևորն է ինքնավստահություն։ Համոզված է Ալեքսանդր Մանասյանը։ Միջդեռ շատ չանցած պիտի պարզվեր, որ գերտերությունների նպատակներն Արցախի հարցում խիստ տարբեր են ու հաճախ մեզ համար խճճված։ Պարզվեց, որ Ղարաբաղով անցնում են միջազգային գլոբալ ուժերի կոնֆլիկտային բոլոր միջօրյակները։ Մեզնից պահանջում էր բարձր դիվանագիտական արվեստ։ 93 թվականի ամռանից սկսած բանակցությունները հիմնականում երկկողմ են եղել, այսինքն Ադրբեջանն ու Լեռնային Ղարաբաղն էին բանակցում։ 94 թվականի զինադադարի այդ փաստաթղթի մեջ ռուսական կողմի ճնշմամբ Հայաստանը դրեց իստորագրությունը։ Ալեքսանդր Մանասյանի գնահատմամբ Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակագիրը իրավական իմաստով անբասիր է եղել։ Ինչպես էր կազմած այդ հռչակագիրը, այնպես որ եթե Ադրբեջանը խորհրդային իրավական դաշտ գնա, ասենք համեցեք, եթե հրաժարվի, ասենք համեցեք։ Մանասյանը ցավով արձանագրում է, Հայաստանը 30 տարիների ընթացքում մտածել է միայն խորհրդային իրավակարգի դրամաբանությամբ։ Զանգվածային գիտակցության մեջ Արցախի խնդրի շուրջ լուրջ թյուրըմբռնումներ կան։ Հայտնի բան է, որ Եվրոպան ասում է, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ հայերը գրավել են ինչ-որ շրջաններ։ Մենք ասում ենք, չէ, Լեռնային Ղարաբաղի շուրջ ազատագրել ենք այդ շրջանները, և թվում է, թե երկրորդ պատասխանը ճիշտ է, բայց երկրորդ պատասխանն էլ է սխալ առաջինն էլ, երկրորդ հարցն էլ է սխալ առաջինն էլ, ինչու, որովհետև մեր ազատագրած շրջանները բոլորը Լեռնային Ղարաբաղում են և ոչ թե դրա շուրջ։ Սրանից բացի արդեն 31 տարի հնչում է նաև մեկ այլ հարց. Արցախի անկախացումը դիվանագիտական հաղթանակ էր, թե պարտություն։ Ժողովուրդը ընտրեց այդ մարդկանց, այն մարդկանց, որոնք համաձայն չէին միացման կարգախոսի հետ։ Եվ սա մեր ժողովրդի քաղաքական հասունության ցուցիչներից մեկն էր։ Արցախի առաջ քննիչները կրկին գոյաբանական են։ Ինչպես 31 տարի առաջ այսօր էլ Շուշին, Կարվաճառը, այժմ նաև Վերձորը, Աղավնոն կրկին հայաթափվել են։ Նույն իրավիճակն է, ինչպես 90-ականների սկզբին։ Բայց չի փոխվել նաև Արցախցին։ Այսօր էլ Արցախցին խիզախ է, այսօր էլ Արցախցին զինվոր է, այսօր էլ Արցախցին սպասում է հարմար պահի ոտքի կանգնելու և խնդիրը լուծելու։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։